Այսօրվա խաղը շատ բավականին դժվար տրվեց մեզ, որովհետև եթե նկատեցիք, առաջին խաղակեսին 2 գոլ բաց թողեցինք, եւս դրա թիմը մարշի իհարկե մարշի օգնությամբ կազմավորվեց եւ գտավ իր խաղը։ Ունենք հենակետային թուլ մի կողմ պահեր, մի քանի պահեր, բայց անմիջապես շտկելուց հետո ինձ թվում է մենք կարգի բերեցինք խաղը եւ հավասարաչափ հարգանքներով հակառակորդի թիմին հավասարաչափ խաղ ցուցադրեցինք եւ բացով դուրս եկանք։ Մենք բոլորս փորձում ենք խաղալ թիմային խաղ եւ այդ թիմային խաղի շնորհիվ է, որ մենք պետք է հաղթանակ կորցենք, թեկուզ եթե դա լինի փոքր հաղթանակ, բայց դա կլինի թիմային հաղթանակ։ Ինչու՞ չէ, նաեւ պարտությունը դա կլինի թիմային պարտություն։ Այդ իսկ պատճառով մենք պետք է ամբողջովին համախմբված գործենք։ Այդ շտկումների շնորհիվ ես ցտում եմ երկրորդ խաղաշրջանը ավելի լավ կստացվի։